Ազգային ժողովի պատգամավոր Ռուստամ Բաքոյանը Հնդկաստանի ազգային խորհրդի մշակութային կապերի նախագահ, Հնդկաստանի խորհրդարանի պատգամավոր Վինայ Սահասրաբութեի, Հայաստանում եւ Վրաստանում Հնդկաստանի արտակարգ եւ լիազոր դեսպան Կիշանդան Դևալի ու հայ-հնդկական բարեկամության հասարակական կազմակերպության նախագահ Ռանանջայ Անանդի հետ այցելեցին Հայաստանում եզդիների ակնալճի հոգեվոր կենտրոն։ Հյուրերը ծաղիկներ խոնարեցին Եզդի ժողովրդի 2014-ի ցեղասպանության հուշակոթողին, ինչպես նաև 1915-ի Օսմանյան կայսրությունում հայերի և եզդիների ցեղասպանությունը հավերժացնող հուշաքարին։ Այցելեցին եզդիական տաճար, հայ-եզդիական բարեկամության հուշահամալիր, ծանոթացան հերոսների պատմություններին։ Նրանց ներկայացվեցին Հայաստանում եզդիական համայնքի ձեռքբերումները, քննարկվեցին մշակույթի պահպանման ու զարգացման լայն հնարավորությունները։ Պայմանավորվածություն ձեռքբերվեց եզդի ժողովրդի ցեղասպանության հարցը բարձրացնել նաև Հնդկաստանի խորհրդարանում։